Բնականաբար, այս իրադրությունը անհետևանք չի մնացել եւ բնականաբար ինքն ունեցել է իր արձագանքը։ Ես չեմ հերքում, որ եղել են մայրիկիս հորդորներ սեփական դիմումի հիման վրա ազատվելու, բայց ես չեմ ուզում թիրախավորել կամ քննարկման առարկա դարձնել, թե ում միջոցով եւ այլն եւ այլն։ Ամեն ինչ իր պատասխանը կստանա, երբ որ ունենա իրավական հստակ ձևակերպում։ Բայց բնականաբար պետք է ասենք, որ այս իշխանության օրոք առաջի անգամ չի եւ մի անգամ չի, որ ընդդիմադիր հայացքներ ունեցող մարդիկ ենթարկվում են համապատասխան ճնշումների, ակնարկների, կարգապահական տույժերի եւ այլն, որոնք պայմանավորված են բացառապես իրենց քաղաքական հայացքներով։